Հակակոռուպցիոն դատարանում սկսվեց Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործով նիստը։ Այս նոր դրվագով էլ Գասպարյանը մեղադրվում է շուրջ 2 միլիարդ դրամի փողերի լվացման համար։ Նիստը տեսանկարահանելուն նախկին ոստիկանապետը դեմ էր։ Հայտարարեց, թե ակտուալությունը կորցրել է շոուներ կազմակերպելու համար։ Այդ պատճառով լուրերի միջնորդությունը դատարանը մերժեց։ Նիստի սկզբում հանրային մեղադրող Արմեն Մուրադյանը հայտարարեց, Վլադիմիր Գասպարյանի պաշտպաններից Էրիկ Ալեքսանյանի քավորն է, սակայն ըստ նրա այդ հանգամանքը որևէ կերպ իրեն չի կաշկանդում։ Դատարանն անդրադարձավ Գասպարյանի նկատմամբ, որպես խափանման միջոց ընտրված բացակայելու արգելքը անփոփոխ թողնելու կամ վերացնելու հարցին։ Պաշտպաններից Էրիկ Ալեքսանյանը խնդրեց վերացնել այն։ Մենք չունենք միլիարդիչակ, մենք չունենք քրեական գործում արդյոք նույնիսկ ենթադրության մակարդակումի, հա, որ պարոն Գասպարյանը երկրը փորձ է կատարել, չեմ ասում կատարել, այլ փորձ է կատարել, քնության համար դառնալ աննկատ։ Հայտարարությամբ հանդես եկավ նաև Վլադիմիր Գասպարյանը։ Ես դուս մարտի դաշտում չեմ ախալ, ինչ մնաց քնությունից ախալ, հետո ես փախնող չեմ, փախնող բռնող եմ ուշիալ։ Այդ գիտեմ ամբողջ մեթոդիկա։ Եթե ես ուզենա, ես երկրից խուսափի, ոչ մի ոստիկա, թերեր առնել նույնիսկ, ես չէի կարող գտնել ես երկրը։ Ես պրոֆեսիոնալ եմ։ Հետևաբար դա իմ պատվին չի, ես պատիվ չի բերում, ձեն համար վարքաբեկիչ երևույթը, խուսափել, ախնել, վախենալ, սա իմ ստեղծած, իմ ազատագրած, իմ պահած երկիրն է։ Նախկին ոստիկանապետն ասաց, այս խափանման միջոցի պատճառով ձգձգվել է իր Գերմանիա գնալն ու առողջական վիճակն ավելի է վատացել։ Իմ վրա կասկածել, որ ես կարողանում բախնեմ, կներեք, մտեք չեմ ասում, անբարոյականություն։ Հանրային մեղադրողն այս արտահայտությունից հետո խնդրեց կարգի հրավիրել մեղադրյալին։ Մեզ դիտարկումների մեջ է մեզ մեղադրելը, ասենք կարողանում։ Մեղադրողը պնդեց, Գասպարյանի խափանման միջոցը պետք է մնա նույնը։ Դատարանը լսելով կողմերին որոշեց Ամբաստանյանի խափանման միջոցը անփոփոխ թողնել։ Այնուհետև Գասպարյանի պաշտպաններից Ալեքսանդր Կոչուբայևն էլ միջնորդեց իր պաշտպանյալի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնել։ Ըստ նրա 17 միլիոն դրամի հափշտակության դրվագով Գասպարյանի դեմ ապոնից ակումնեցող գույքի բռնագանձման գործով հայց կա։ Ուստի ըստ նրա չի կարող միևնույն հարցը քննարկվել նաև քրեական վարույթի շրջանակում։ Դատարանը սակայն այն մերժեց անհիմն լինելու պատճառով։ Այնուհետև հանրային մեղադրողը միջնորդեց Գասպարյանի ցօքուտ պետության բռնագանձել շուրջ 36 միլիոն դրամ։ Սա այն գումարն է, որն ըստ մեղադրանքի տարբեր տարիներին որպես աշխատավար ստացել է Գասպարյանի կինը առանց աշխատանքի հաճախելու։ Հակասում են առոր, որ Գասպարյանի հանցավոր առարկների արդյունքում բախվել են պետության բյուջեի շահերի, Պաշտպանական կողմն այս միջնորդության վերաբերյալ դիրքորոշումը կներկայացնի մյուս նիստին։ Նշենք, որ սա Վլադիմիր Գասպարյանին առնչվող երկրորդ քրեական գործն է։ Տաթև Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։